Plus Prime Residence. Jerevani Norkentrona. Ոսկո շերեա բոլ այդ պետությունների դերերի նաև գերաշխորհել հայ։ Այն հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք մի այնպիսի պետություն ենք, որ դրսում ավելի շատ են մեր ազգակիցները, քան դերսում, ես նկատի ունեի սրբազան շարժումը, եկեղեցու միջոցով վերածվի համահայկական շարժումը, ես թուրքի հայությունը ընդգրկել, ոչ թե մենք օտար։ Հասկացա, ներողություն։ Այդպիսի Այդպիսի աշխատանք անկախ եկեղեցու անելիքներից կա, Սփյուռքյան համայնքներն են, թե տեղերում, թե հենա, մեկ ընդեր նստած է Արթուրը, Գերմանիայից է, նայք ուղղակի պտտվեք տեսեք, կազմակերպիչներից է, Արթուր կներ, ցույց մի տվեք Արթուրին, կբռնեն, ուրեմն, հետո չեն թողնի հետ գնա, կամ էլ հետ գա մեր մոտ։ Քանի ամիսը, 6 ամիսը թողել է ամեն ինչ Գերմանիայում, ամեն բան, իր գործ, բիզնես, ամեն ինչ, այստեղ է գտնվում։ Եվ շատ են, բացի այնտեղ կազմակերպելիքները, նաև գալիս են այստեղ, նույնիսկ ժամանակը օր են հարցնում, որ թռնեն գան, տարբեր տեղերից։ Բայց ինչ եմ ուզում ասել, այդ լավ հարցը ուրիշ իմաստով։ Տեսեք, ես անընդհատ ասել եմ, չի կարող, դիեզերքի տրամաբանության մեջ չկա, բանականության որևէ սահմանում գոյություն չի կարող ունենալ, որևէ օրենքի սահմաններում, որ այսքան ներուժող պոտենցիալով ազգ լինի, ու այսքան դժվար ու թշվառ վիճակում գտնվի, սա մտքի համար անընդունելի է, ուղղակի պատկերացնում ես այդ ներուժը, ամբողջական ներուժը հասկանում ես, թե դրսում, թե ներսում, կապ չունի, ու նայում ես քո վիճակին, ասում ես, ախր չի բռնում իր արեցրանք, չի տեղավորվում դա, որ ոլորտ ուզում եք վերցրեք, որ ոլորտը, ցանկացած ռազմական ոլորտը վերցրեք, ինչ ուզում եք, անկեղծ եմ ասում, չկա նման ներուժ շատ մեծ, մանավանդ դրսում գտնվող, օրինակ եմ տալու, ախր, մի հատ անջատ եմ իրոք,